Աղավնի Նիկողոսյանի հուսադրող երգերը ոգեշնչում են, կենացում մահվան կրվի դաշտում մարտնչող մեր քաջարի անմահ հերոսներին, որքան անքուն գիշերներ, որքան երազանքներ, սպասումներ կան նրա երգերի տողատակերում, ամեն մի բառը իր ազգն է, ամեն մի տողը մի Հայաստան, մեկ հայրենիք, մեկ ազգություն, խոսք Հակոբ Ալիխանյանի, երաժշտություն Աղավնի Նիկողոսյանի, կատարում է Սիփան Հովանիսյանը, պարակցում է Հակոբյան պարային ստուդիան, գեղարվեստական ղեկավար Ռաֆիկ Հակոբյան, տնորեն Ռուզաննա Սարգսյան, պարուսույց Սուսաննա Հակոբյան, դիմավորենք բուրըն ծափերով. Փորձության միջով մենք անցանք, այդ փորձության պահին անմեղ զոհեր ունեցանք, մեր ազգին ու հայրենիքին վտանգ էր սպառնում, բայց ինչպես միշտ հայեն ուժեղ է գերի չի դառնում, մեր ազգին ու հայրենիքին վտանգ էր սպառնում, բայց ինչպես միշտ հայեն ուժեղ էր գերի չի դառնում, մեկ հայրենիք, մեկ ազգություն մեզ հայեն կոչում, հային որպես անպարտ արտա ազգեն ճանաչում, մեկ հայրենիք, մեկ ազգություն մեզ հայեն կոչում, հային որպես անպարտ արտա ազգեն ճանաչում. Չարթշնամին նորից էլի գործեց անահարթար, մեծ ումանկան վրա բացեց գրական դատար, գրակի տակ հարավ հայի տներ բյուրավոր, հայը մեկնեց ռազմի դաշտու դարձավ կամավոր, գրակի տակ հարավ հայի տներ բյուրավոր, հայը մեկնեց ռազմի դաշտու դարձավ կամավոր, մեկ հայրենիք, մեկ ազգություն մեզ հայեն կոչում, հային որպես անպարտ արտա ազգեն ճանաչում, մեկ հայրենիք, մեկ ազգություն մեզ հայեն կոչում, հային որպես անպարտ արտա ազգեն ճանաչում. Շունչը մուտանել պայքար, հանզի չունենք ուրիշ մի ել, ուրիշ ճանապար, չէ որ թուրքը խախտեց պայման ու հրադադար, հանզի չունենք ուրիշ մի ել, ուրիշ ճանապար, չէ որ թուրքը խախտեց պայման ու հրադադար, մեկ հայրենիք, մեկ ազգություն մեզ հայեն կոչում, հային որպես անպարտ արտա ազգեն
ին որպես ամբար արդար ազգեն ճանաչում, ին որպես ամբար արդար ազգեն ճանաչում. Շնորհակալություն հավեստ հատ մեր բոլոր հերոս ընկած տղաներին.